Տավուշի մարզի սահմանամեր Դովեղ գյուղում նորից կրակոցներ են հնչել։ Այս անգամ կրակել են ոչ թե ադրբեջանական կողմից, այլ հենց գյուղի ներսում։ Առավոտյան ժամը 11-ի սահմաններում գյուղ է մտել ՎԱԶ-2107 մակնիշի մի ավտոմեքենա և կրակ բացել։ Դովեղի գյուղապետ Սամվել Գորգինյանն առավոտ ԵՄ-ին ասել է, որ մեքենան ռուսական համարանիշով է եղել և ինքն արդեն դիմել է նոյեմբերյանի ոստիկանություն։ Հիշեցնեմ, որ օրեր առաջ, ապրիլի 25-ին, ադրբեջանական կողմը 40 րոպե տևողությամբ կրակահերթեր բացել գյուղի ուղությամբ։ Բարեբախտաբար ոչ ոք չէր տուժել։ Վնասվել էր մանկապարտեզի տանիքը, դրա մոտ կայանված ավտոմեքենան և խանութի պատը։